նշել։ Ինչ վերաբերվում է Ստամբուլ իմ այցին, այո, ես մեկնելու եմ Ստամբուլ ԱՀԿ-ի կողմից, ուրեմն ռեգիոնալ ժողովի, որը կազմակերպվում է Ստամբուլում, այն վերաբերելու է երկրաշարժերի եւ ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակներում առողջապահական համակարգերի փոխգործունեության եւ նաեւ emergency թիմերի աշխատանքի մասով մասնագիտական նախարարական համաժողով է, որին ես եւս մասնակցելու եմ։ Այս մասով ես ասեմ, որ մենք գտնվում ենք մեր Հայաստանի, ուրեմն արտակարգ իրավիճակների արձագանքման բժշկական թիմերի գնահատման փուլում եւ առաջիկայում հենց ԱՀԿ-ի կողմից հավաստագիր կստանանք, բարեհաջող անցնելով գնահատման փուլը, եւ Հայաստանը կունենա նման բարձր սերտիֆիկատ ունեցող թիմեր եւ անհրաժեշտության դեպքում դրանք պատրաստ են սպասարկելու թե Հայաստանի եւ թե նաեւ այլ երկրներում արտակարգ իրավիճակների ժամանակ։ Սա շատ կարեւոր ձեռքբերում է, որը տևել է 3 տարի, մինչեւ մենք այս ամբողջ աշխատանքները արել ենք։ Իսկ հրավերը ԱՀԿ-ի կողմից է։ Ժողովը ԱՀԿ-ի կողմից է, հրավերը ԱՀԿ-ի կողմից է։ Իսկ համաժողովից դուրս որևէ հանդիպում կամ օրինակ ուշադիր ստորագրում նախատեսում են, թե ոչ։ Ընդհանրապես ԱՀԿ-ի կողմից կազմակերպվող հանդիպումներում, նախարարական հանդիպումներում լինում են երկկողմ հանդիպումներ, այո, եւ այնտեղ այն նախարարները, ովքեր կլինեն մեր ռեգիոնից, իհարկե կլինեն նաեւ երկկողմ հանդիպումներ։ Այս պահին դեռ հաստատված օրակարգ չունենք։